Տարածքային կառավարման նախարարությունում ցայտնոտի մեջ են։ Մի քանի օրից ուժի մեջ պիտի մտնեն գազաբալոնների տեղադրման, ճշափորձարկման, կազմակերպությունների լիցենզավորման վերաբերյալ նոր կարգավորումները, բայց դեռևս անորոշ վիճակ է։ 6 ամիս էր նախատեսված, որպեսզի անհրաժեշտ իրավական դաշտը ստեղծվեր, նրան հասցնեին նախապատրաստել նաև տնտեսվարողներն ու վարորդները, բայց դեկտեմբերի 9-ին նոր կառավարությունը հաստատել է երկու կարգը. Մեկը գազաբալոնների տեղադրման և պարբերական վկայագրման, մյուսը դրանով զբաղվող կազմակերպությունների լիցենզավորման մասին։ Պահին դեռևս ոչ մի լիցենզավորված կազմակերպություն չկա, ունենք 6 հայտ լիցենզիայի տրամադրելու, որը քննարկման ուսումնասիրման փուլում է։ Անորոշություն է նաև գազաբալոններ տեղադրողների մոտ։ Նույնիսկ խոշոր ընկերությունները, որոնք արդեն լիցենզավորման հայտ են ներկայացրել, ողջ այս իրարանցման նկատմամբ մի տեսակ թերահավատ են։ Փոքր ընկերությունները առհասարակ լուրջ չեն վերաբերվում։ Գազաբալոններ տեղադրող կազմակերպությունների համար լիցենզավորման պահանջները անհամեմատ ավելի խիստ են, քան հավաստագրման դեպքում էր, սկսած տարածքից, շենքային պայմաններից և անհրաժեշտ սարքավորումներից։ Հասկանալի է, որ կազմակերպությունների մեծ մասը այդ պահանջներին բավարարել չի կարող։ Գուցե դա է պատճառը, որ լիցենզիայի հայտ ներկայացրել է ընդամենը մի քանի կազմակերպություն։ Ճնշող մեծամասնությունը այսօրվա կարգի պահանջներին անհամապատասխան են գործել։ Բազմաթիվ տնտեսվարողներ, տանաձեռներեսներ, նաև ֆիզիկական անձիկ, սեփական ավտոտնակներում իրականացել են գազաբալոնային համակարգի տեղադրումներ, և որոնց նկատմամբ վերահսկողություն պետական մարմնի կողմից օրենքով սահմանված կարգով տեղի չունեցել։ Ամեն թթի ծառի տակ հատ գազն են օգտվում։ Շատ դեպքեր է լինում, որ մարդը շատ լավ գործ արել, բայց դերմես ինքը սխալ արել, որտեղ մի տարի հետո խոտանում այդ բալոնը։ Տեսչական մարմնում եւս տարակ ուսած են, ինչպես վերահսկել, երբ անհրաժեշտ գործիքակազմը դեռևս թղթի վրա է։ Փետրվարի 17-ից գազալցակայանները պիտի սպասարկեն բացառապես այն վարորդներին, որոնց մեքենայի գազաբալոնի տեղադրման կամ ճնշափորձարկման վերաբերյալ տվյալները առկա կլինեն էլեկտրոնային շտեմարանում, բայց շտեմարանն էլ առայժմ չկա։ Եթե բացակայում են տվյալները, ապա գազալցակայանը իրավունք չունի իրականացնելու լցավորում։ Շտեմարանը մինչև ամսի 17-ը չի։ Իսկ երբ կլինի մոտավորապես, կարող եք ասել։ Դժվարանում եմ ասել։ Տարածքային կառավարման նախարարությունում խոստանում են արդեն 1 շաբաթից ունենալ լիցենզավորված կազմակերպություններ, շուտով գործարկել նաև էլեկտրոնային շտեմարանը և գործի անցնել։ Այս վիճակը մեզ էլ է անհանգստացնում, շատերի պայմանները չեն համապատասխանում նոր սահմանված կարգին։ Հիմա մենք արագ այդ հարցերն ենք կարգավորում, որպեսզի օրենքը մինչև մեջ մտնելը ունենանք լիցենզավորված կազմակերպություններ։ Վարորդներին խորհուրդ է տրվում այնուամենայնիվ ձեռքի տակ պահել այն հավաստագրերը, որոնք տրվել են գազաբալոնը տեղադրելու կամ փորձաքննության ժամանակ։ Հիմնականում մեր մոտ եղած պարոնները այնպիսին են, որ նրանք 2 տարին 1 անգամ պետք է ճշափորձարկվեն նախկինում հավատարմագրված կազմակերպությունների կողմի ուժի մեջ գտնվող ցանկացած հաստատող մնում է ուժի մեջ։ Հարկատվյալները նախատեսվում է ուղղակի մուտքագրել շտեմարան, բայց վերահսկողները լուրջ կասկածներ ունեն, որ փորձաքնության մասին հավաստագրերի մեծ մասը այնքան էլ հավաստի չեն։ Պահանջները միշտ էլ եղել է, պարտադիր պայման, որ պիտի բալոնը փորձարկվի, նոր շահագործվի, բայց դեռ վերահսկողություն չկա, ոչ մեկ ուշադրություն չի դարձրել։ Ասենք ինչ որ գարաժ ունեին, տեղադրում էին ու բան, շատ են դրանք եղել։ Ոլորտի ներկայացուցիչները մտաբերում են, որ տարիներ շարունակ գազաբալոնի փորձաքննությունը իբր հավաստող թղթեր 5000 դրամով վաճառում էին նույնիսկ թերթի կրպակներում, հետո այլ տեղերում ուրիշ գնով։ Ուստի անվտանգության մակարդակը մնում էր անփոփոխ, պայթյունի հետևից։ Բոլորն էլ գիտեն, պրոստը բոլորն է սպասում են, որ կարողա մի օր մի բան փոխվի, հետո հետաձգեն, կամ վերջին օրով հերթ կանգնեն, երբոր մի հատ պետ ավտոտեսուչը կանգնած այդ թուղթը քարցնի, դուք տեսեք հաջորդ օրը ինչ է կատարում նմանատիպ լաբորատորիաները։ Հիմա լիցենզավորման ենթակա կազմակերպություններում գազաբալոնի ճնշափորձարկման նկատմամբ օնլայն վերահսկողություն է սահմանվելու։ Որպեսզի վստահ լինեն, որ գազաբալոնը իրականում փորձարկված է Իտալիա շահագործման։ Այստեղ հիմա պետք է բերեն կամերաներ, մենեն ճնշման դաչիկներ, որ իրոք մենք 350 ատմոսֆերի ձեռքով ստուգում ենք, չենք ստուգում, որ կոնտրոլ անեն։ Եթե 300 ատմոսֆեր չենք տվել, 250 ենք տվել, օրինակ եմ ասում, արդեն իրանց դաչիկը կոմպյուտերի մեջ գրանցվում է, այդ թղթով մենք գրենք տանկ էլ, դա սխալա դուզ գալ էլի։ Բայց այդ ցարքավորները ապահովված չի։ Հələ ապահովված չի։ Իդեպ նոր փոփոխություններով լիցենզիայի պահանջների խախտումով գազաբալոնների տեղադրումը ենթադրում է 100-ից 200 000
դրամ, ճնշափորձարկման վերաբերյալ սխալ տվյալների մուտքագրումը 200-ից 500 000 դրամ տուգանք։ Եթե գազալացականները լիցքավորեն չփորձակնված բալոններ, ապա կտուգանվեն առաջին անգամ 200, երկրորդ անգամ 400 000 դրամով։ Տեսչական մարմնում չգիտեն գործնականում երբ վանից, բայց մտադիր են ակտիվ վերահսկել։ Գազալացակայաններում ամենօրյա դիտարկումների միջոցով վերահսկողական գործառույթներ են իրականացնելու, իսկ դիմում բողոքների հիման վրա նույնիսկ պարտավոր են իրականացնելու վերահսկողական գործառույթներ։ Կհաջողվի այս անգամ ի վերջո դաշտը կարգավորել եւ վերահսկել դժվարանում են պատասխանել նույնիսկ իրավացուները։ Խոսակցություններ կան, որ ոլորտի տնտեսվարողների ու ոչ միայն նրանց կողմից որոշակի հակազդեցություն կա, որպեսզի բոլոր ջանքերը նորից ձախողվեն կամ առնվազն հետաձգվեն, մինչև անհրաժեշտ շրջանակների հետ լեզու կգտնեն։ Նելի Հարությունյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։